Արդյոք հորիզոնը շարունակում է աշխատանքը։ 17 կուսակցությունների խորհուրդը հանդես է եկել հայտարարությամբ, որում գնահատելով իրավիճակը կտրուկ անհամաձայնություն է հայտնել ստորագրված փաստաթղթի դրույթների վերաբերյալ։ Հայտարարությունում մասնավորապես ասված է, որ այս պահին խիստ անհրաժեշտ են հավաքական միասնականությունը, ներքին խժդժությունների և սադրանքների բացառումը։ Կուսակցությունների խորհուրդն այսօր նոյեմբերի 11-ին հանրահավաք է հրավիրել Երևանում։ Անդրադառնալով 17 կուսակցությունների հայտարարությանը, ոստիկանությունը հիշեցնում է, որ սեպտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետությունում հայտարարվել է ռազմական դրություն, որի պայմաններում արգելվում են հավաքները և հանրային միջոցառումներ կազմակերպելը, անցկացնելն ու մասնակցելը։ Իրավապահները հորդորում են զերծ մնալ հավաքները և հանրային միջոցառումներ կազմակերպելուց, անցկացնելուց և դրանց մասնակցելուց։ Այս առիթով հայտարարություն է տարածել նաև դատախազությունը, Ստայդեն վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի համաձայն ռազմական դրության ժամանակ գործադուլներ և հավաքներ կազմակերպելը, անցկացնելը և դրանց մասնակցելը առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 400-ապատիկից մինչև 700-ապատիկի չափով, իսկ մինչև 5 տարի ժամկետով ազատազրկման ձևով պատիժ է նախատեսվում ռազմական դրության իրավական ռեժիմի ընթացքում սահմանված միջոցառումները և ժամանակավոր սահմանափակումները խախտելու, այդ թվում հաստորեն ռազմական դրության ժամանակ գործադուլներ և հավաքներ կազմակերպելու, անցկացնելու և դրանց մասնակցելու համար, որն ազգշությամբ առաջացրել է մարդու մահ կամ այլ ծանր հետևանքներ։ Բացասական իրավական հետևանքների ձեռք մնալու համար դատախազությունը կոչ է անում ցուցաբերել ողջախոհություն, չխախտել ռազմական դրության իրավական ռեժիմից բխող սահմանափակումները և ձեռք մնալ դրա ընթացքում ուղղակիորեն արգելված հավաքներ կազմակերպելուց, անցկացնելուց կամ մասնակցելուց։ Այս պահին գործընկերներս աշխատում են ազատության հրապարակում, Տիգրան Հովակիմյանն է կապի մեջ։ Տիգրան, հայտարարության համաձայն արդեն մի քանի րոպե ինչ պետք է մեկնարկած լինել հանրահավաք, այս հայտարարությունների ֆոնին պատկան մարմինների ինչ է տեղի ունենում ազատության հրապարակում։ Վաղն այս պահին ևս շարունակում է այս հրապարակում մարդաշատ իրավիճակը բերման ենթարկելու գործընթացը։ Հիշեցնեմ, որ ոստիկանները մեկ ժամ առաջ զգուշացրին ձայնային ազդանշաններով, որ օրենքի համաձայն արգելվում է այս օրերին հանրահավաք անցկացնել, այնուհետև դրան հաջորդեց բերման ենթարկելու գործընթացը։ Եվ Իվետ Ատոնոյանը մեզ Շանթ Նյուզին տեղեկացրեց, որ բերման է ենթարկվել Գագիկ Ծառուկյանը, այնուհետև մենք տեսանք, որ բերման ենթարկեց Էդվարդ Չարմազանովին, մի շարք այլ անձանց, Արսեն Բաբայանին, այնուհետև այստեղ դարձյալ մարդաշատ իրավիճակը շարունակվում է և հրապարակը կարծես լցվում է շատ մարդկանցով, հիմա ոստիկանները դարձյալ հորդորում են, որ արգելված է այն գործընթացը, որը սկսվել է։ Շարունակենք հետևել իրադարձությունների զարգացմանը և ուղիղ կապեր կունենանք։ Շնորհակալություն, Տիգրան, ես նաև տեղեկացնեմ, որ այս թողարկման ընթացքում ավելի ուշ ևս հնարավորություն կունենանք միանալու ազատության հրապարակ, իսկ մինչ այդ ինչպիսին պետք է լինեն քաղաքական կուսակցությունների և հանրության քայլերը ստեղծված իրավիճակում։ Այս մասին հեռանկարի տաղավարում Արամ Աբրահամյանը զրուցել է ռեժիսոր Ռուբեն Բաբայանի հետ, ներկայացնում են քննարկումից մի հատված։ Ես կարող եմ փոխանցել երևի այն անհանգստությունները, որ ես ունեմ և կարծում ունեն բոլորը, այն սպառնալիքները, որ տեսնում եմ, և այդ սպառնալիքները առաջին հերթին կապված են հայոց պետականության հետ, այդ պետականությունը պահպանելու, որտեղ կարծում եմ այն, ինչ մենք կոչում ենք ազգային իգձեր, ազգային նպատակներ կարելի իրականացնել միայն պետականություն ունենալու պարագայ։ Եվ ես տեսնում եմ, որ կան սպառնալիքներ։ Գուցե ինչ-որտեղ գիտակցված, գուցե ինչ-որտեղ չգիտակցված, բայց նրանք կան։ Եվ ամենամեծ սպառնալիքը իմ համար դա քաղաքացիական պատերազմն է։ Գիտեք, մենք ժողովուրդ ենք, որը եկել է հազարամյակներից և հարցում շարունակելու էր ճանապարհը հազարամյակներով և լինելու են և ողբերգական էջեր, և երջանիկ էջեր, միանշանակ, ինչպես յուրաքանչյուր ժողովրդի պատմության մեջ, բայց պատմությունը ցույց է տալիս, և ոչ միայն մեր օրինակով, որ քաղաքացիական պատերազմը այնպիսի ծանր հետք է թողում, ինչպիսին միգուցե նույնիսկ ցեղասպանությունը չկարող թողնել։ Ուրպեսի շատ հեռու չգնանք
օրինակներով մոտ 100 տարի առաջ մեր հյուսիսային հարևանի մոտ տեղի ունեցավ քաղաքացիական պատերազմ։ Ազգի պարակտում, փաստորեն։ Այո, եղբայրը եղբոր դեմ եւալ։ Ես կարծում եմ, իրենք ինչի՞ հիմա չեն կարողանում դա մարսել։ Դա շատ դժվար է։ Հետևանքները համենայն դեպս զգացվում են մինչև այսօր։ Սա ամենաուժեղ հարվածն է, որ կարելի է ենթադրել։ Եվ կարծում եմ, որ բարձրաձայնել այդ վտանգի մասին համենայն դեպս իմ համար սա այսօր գերագույն խնդիրն է։ Ընդհանրապես խոսելը, հա, մարդկանց նյարդերելարված են, մարդիկ մեծ դառնություն են ապրել բոլորս։ Եվ այն մարդկանց, որոնք հիմա փողոցում են, այն մարդկանց, որոնք ինչ-որ մեկին սատարում են, չեն սատարում, հրաժարական են պահանջում կամ չեն պահանջում, մեր ասացները կարող են դուր չգալ։ Դուք պատրաստ եք, որ ձեր ասածը դուր չգա։ Ես վաղուց եմ պատրաստ, եւ ոչ թե որ իմ ասացները դուր են գալիս բոլորին, եւ կարծում եմ շատ բնական է դա, եթե դու դուր ես գալիս բոլորին կամ ամենայն դեպս ցանկանում ես բոլորին դուր գալ, ուրեմն ինչ-որ բան թերի է քո մեջ։ Ես բարձրաձայնում եմ այս հարցը քաղաքացիական պատերազմի եւ պետականության պահպանման, որտեղ կարծում եմ մարդիկ անկախ իրենց քաղաքական հայացքներից, մոտեցումներից, իրադարձությունների հանդեպ, այս պատերազմի հանդեպ բոլոր դեպքերում միավորվում են այս մի գաղափարի շուրջ։ Չեմ կարծում, որ որևէ մեկը ուզում է, որ լինի քաղաքացիական պատերազմ։ Չեմ կարծում, որ որևէ մեկը երազում է պետականության անկում։ Սա ուրեմն այն կետն է, որի շուրջ կարելի է գտնել լեզու, որտեղ մնացած բոլոր հարցերը նրանք ժամանակի ընթացքում լուծվում են։ Առավել ևս իշխանության հարց։ Չկա հավերժական իշխանություն, և դա նաև մեր երկրի օրինակով է լավ երևում, և նման խնդիր դնել, կարծում եմ, բացարձակապես սխալ է, բայց պետությունը որպես ազգի պահպանման կենտրոն մեծագույն արժեք է։ Կկործնենք պետությունը, կկործնենք ամեն ինչ, կդառնանք ցակուցրիվ եղած ամբողջ աշխարհով մեկ։ Եթե հիշում եք, մի անգամ կարծեմ դեզ մոտ ասել էի, որ մենք ընդհանրապես թերացել ենք այդ հարցում, պետականաշինության հարցում, հա, որտեղ ոչ մի կերպ չեն կարողացել հասկանալ պետությունը և գաղութ ինչով են իրարից տարբերվում, իսկ իրանք լավ էլ տարբերվում են իրարից։ Գուցե հիմա գալիս այն ամենակարևոր պահը, երբ մենք պետք է գիտակցենք, թե ինչ բան է պետություն կառուցելը, որտեղ իրականում, ինչքան էլ սա դառը չհնչի, մենք մոտավորապես զրոյից ենք սկսում պետություն կառուցել, ես նկատի ունեմ։ 30 տարվա ընթացքում մենք ոչ բան չենք արել։ Ես ասեմ, մենք արել ենք շատ բաներ, բայց հաճախակի պետականաշինությունը, պետականաշինության գաղափարը մենք փոխարինել ենք ասմունքային հայրենասիրությամբ։ Մեզ թվացել է, որ դա բավական է։ Եվ այդ շրջանակում ենք փորձել լուծել բոլոր հարցերը, մոռանալով, որ պետությունը դա առաջին հերթին ամուր տնտեսությունն է, զարգացած գիտությունը, առողջապահությունը, մշակույթը, կրթությունը, այս բոլոր օղակները, իսկ այս բոլոր օղակները պահանջում են առաջին հերթին ամենամեծ ուշադրություն դարձնել պրոֆեսիոնալ կադրեր պատրաստելուն, որտեղ նրանք են առաջ շարժում, էլիտա ստեղծելու, այդ թվում նաև բանակային էլիտա, զինվորական։ Այստեղ կարծում եմ եղել են շատ մեծ թերացումներ, մենք բավարարվել ենք բարձրագույն թեզերով, ելեմ ասում ասմունքային հայրենասիրությամբ, մոռանալով, որ ամենամեծ հայրենասիրությունը դա գործին լավ տիրապետելն է, դրանից ավելի մեծ հայրենասիրություն չկա։ Դարձյալ բառերի մասին, ես միշտ դեմ եմ եղել սուր պիտակներ, սուր արտահայտություններ բաշխելուն, և հիմա հատկապես այսօր մարդիկ չափից դուրս հեշտ են իրար երեսի շպրտում դավաճան, թշնամի, ներքին թուրք բառերը։
Շնորհակալություն, ասում շատ կարևոր թեմա եք բարձրացնում։ Նման բարերից ընդհանրապես պետք է խոսապել։ Ես կարծում եմ այն բոլոր իրադարձություններում, որոնք տեղի ունեցան մեր կյանքում ընդհանրապես, ոչ միայն այս 42 օրվա ընթացքում, յուրաքանչյուրս ունի իր մեղավորությունը։ Գիտեք, երբ մենք շպրտում ենք այդ բարերը, դավաճան առավել ևս, մենք հանում ենք պատասխանատվությունը մեզ, մենք դասեր չենք քաղում պատմությունից, մենք չենք տեսնում մեր թերացումները, մենք ասում ենք, այս դավաճանը, ամեն ինչ շատ լավ էր, բայց հայտնվեց դավաճանը և ամեն ինչ փչացավ։ Չենք վերլուծում այդ դեպքում ինչ եղավ, չէ։ Այո, չենք վերլուծում, իհարկե, որտեղ իրականում առաջընթաց ապրում է միայն այն ժողովուրդը և այն անհատը և այն պետությունը, որը կարողանում է վերլուծել իր սեփական սխալները։ Եթե դու ման ես գալիս դավաճանների, դա նշանակում է դու անսխալական ես եղել։ Նրանք են մեղավոր, դու դավաճաններով ես շրջապատված եղել։ Եվ սա բերում է մյուս սխալի, հերթական դավաճանին մանգալու ընտրելու։ Սա շատ վտանգավոր ճանապարհ է, որում սա վերաբերում է բոլորին։ Մենք գիտենք, որ այդ պիտակավորումը, այդ մեղադրանքները հնչում են շատ տարբեր ճամբարներից, բայց իրականում պետություն կառուցելու համար դա ամենավնասակար ճանապարհն է։ Ես դավաճան ընդունում եմ միայն նրան, ում դավաճանությունը հաստատված է դատարանի որոշումով, որպես հանցագործություն, որպես հանցագործություն։ Ուրիշ մնացած մեղադրանքները, նրանք պարզապես նշանակում են, որ ես բացարձակապես չեմ ուզում վերլուծել իմ սխալները, դասեր չեմ քաղում։ Հայաստանի Հանրապետություն ժամանած ռուս խաղաղապահները շարունակում են տեղափոխվել Արցախյան հակամարտության գոտի իրականացնելու կրակի դադարեցման վերահսկողությունը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրության ռուսական կոնտինգենտը վերահսկման անցակետեր կտեղադրի Արցախ-ադրբեջանական շփման գծի և Վերձորի միջանցքի երկայնքով։ Արցախի Հանրապետություն արդեն իսկ մուտք է գործել 400 ռուս զինծառայող։ Նրանք Հայաստան են բերվել Իլ-76-20 ինքնաթիռներով։ Հիշեցնենք, որ ընդհանուր առմամբ խաղաղապահների թիվը կլինի 1960, կտեղակայվի նաև 470 միավոր զինտեխնիկա։ Արցախի Հանրապետության նախագահ Հարայիկ Հարությունյանը ծառայողական խորհրդակցություն է անցկացրել Արցախի պաշտպանության նախարարությունում, որին մասնակցել են բանակի բարձրագույն հրամանատարի ներկայացուցիչները, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Միքայել Արզումանյանի գլխավորությամբ։ Խորհրդակցության ժամանակ քննարկվել են ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակի հետ կապված հարցեր։ Արավոտյան հերթական ֆեյսբուքյան ուղիղ միացմամբ Արցախի շուրջ ստեղծված իրավիճակին է անդրադարձել Նիկոլ Փաշինյանը։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, շարունակելով մեր քննարկվող թեման, ես ամենակարևոր հարցին անդրադառնում եմ հիմա, այսօր, այս մեր քննարկումների, այսպես ասած, երկրորդ փուլում, և դա կապված է առաջնագծի շահերի հետ, որ ես ավելի վաղ այս թեմային չէի անդրադառնում։ Տեսեք, ինձ վերագրվող ամենամեծ մեղքը այդ հայտնի փաստաթուղթն է, որով ասվում է, թե ես համաձայնվել եմ 3 տարածքներ, Աղդամ, Լաչին, Քելբաջար հանձնել Ադրբեջանին։ Իրականում շատ զարմանալի չթվա, բայց այդ դրվագը ոչ թե հանձնելու, այլ պահելու մասին է, որովհետև այդ փաստաթուղթը ստորագրվել է մի իրավիճակում, երբ ընկած էր Շուշին և երբ ըստ էության Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբը ինձ զեկուցում էր, որ ռեսուրսները բավականին պրոբլեմատիկ վիճակում են, մեղմ ասած, և նաև Արցախի քաղաքական ղեկավարությունը
հիսում էր այդ կարծիքը։ Ես ուզում եմ արձանագրել և մենք խոսենք նրա մասին, թե ինչ կլիներ, ինչ հեռանկար կբացվեր, եթե այդ փաստաթուղթը այդ պահին չստորագրվեր։ Իրականում այդ փաստաթղթով տրվել է այն, ինչ ըստ ռազմական և ոչ ռազմական գնահատականի մենք կարող ենք չպահել և ավելի ճիշտ չենք կարողանա այդ իրավիճակում պահել։ Եվ ըստ էության մի իրավիճակում, երբ որ Ստեփանակերտը անպաշտպան էր մնացել, եթե ռազմական գործողությունները շարունակվեին, շատ մեծ հավանականություն կար, որ գրավեր Ստեփանակերտը Մարտունին ասկերանը, որից հետո մեր երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ պաշտպանական շրջանները կհայտնվեին շրջափակման մեջ և մեր հազարավոր զինվորներ կհայտնվեին շրջափակման մեջ։ Եվ արդյունքում նաև տեղի կունենար ամբողջական կոլապս։ Ըստ էության հենց այս գնահատականի հիման վրա է կայացվել այդ որոշումը և պատահական չթվա, որ այս օրերին առաջնագծից արդեն տասնյակ դեպքեր կան, երբ որ զինվորները, առաջին գծում գտնվող զինվորները վիդեո ուղերձներ են հղում, իրենց Facebook-յան էջերում տեղադրում են, որտեղ իրենք պաշտպանում են կայացված որոշումը, սա ինչից է, սա նրանից է, որպեսզի, որովհետև նրանք տեղում տեսել են և հասկացել են իրավիճակը, ինչքան էլ այդ իրավիճակը դառը լինի։ Սրանում է ամբողջ ճշմարտությունը, ես էլի ուզում եմ ասել, որ ինչ իրավիճակ ունեինք տվյալ պահին ունեինք իրավիճակ, երբ որ Ստեփանակերտը գտնվում էր ուղիղ սպառնալիքի ներքո և զինված ուժերի գլխավոր շտաբի և Արցախի նախագահի գնահատականը այն էր, որ ըստ էության շատ թույլ է պաշտպանված կամ սիմվոլիկ է պաշտպանված Ստեփանակերտը, և եթե հանկարծ տեղի ունենար Ստեփանակերտի առումը, դա մեր հազարավոր զինվորների կթողներ շրջափակման մեջ, և արդյունքում մենք կկործնեինք նաև այն մնացածը, ինչ որ այդ փաստաթղթով արձանագրված է։ Սրանում է ամբողջ ճշմարտությունը, և հույս ունեմ, որ ես կարողացա իմ այս խոսքում բացատրել, թե ինչի մասին է խոսքը և ինչու է դա տեղի ունեցել։ Շատ է խոսվում Շուշիի անկման մասին, շատ է խոսվում Շուշիի շուրջ դավադրությունների մասին։ Եվ ես ուզում եմ ասել, որ Շուշիի անկումից հետո երկու անգամ Շուշին ետ վերադարձնելու փորձեր են արվել, մեկը ձախողվել է ամբողջությամբ, մյուսը մի ջոկատ հաջողվել է ներս մտնել Շուշի, և ամբողջ հակասությունները Շուշիի շուրջ լրատվությունների կապվում էին հենց սրա հետ, որովհետև մի օր ամսի, ես հիմա չեմ հիշում կոնկրետ օրը, Շուշին ըստ էության անցավ հակառակորդի հսկողության տակ, որից հետո մի գրող եղավ, որը մեր կողմից հակագրող նորից
շուշին ետ վերցնելու, որ ձախողվեց, և հաջորդ օրը մեր ջոկատներից մեկը հաջողվեց, մեկին հաջողվեց մուտ գործել շուշի, և ահա այդ հակասությունները մարտերը շարունակվում են, ում հսկողության տակ է ամբողջը, կապվում է այս խնդրի հետ, բայց մեծ հաշվով ցավոք իրադրությունը այդ առումով չի հաջողվել փոխել։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Իվ Լդրյանը հայտարարել է, որ Թուրքիան պետք է ընդունի Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև Լեռնային Ղարաբաղում պատերազմի դադարեցման մասին հայտարարության ստորագրումը հակառակ դեպքում Եվրամիությունը կարող է լրացուցիչ պատժամիջոցներ կիրառել Անկարայի նկատմամբ։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարն ասել է, որ դեկտեմբերին Եվրոպական Միության հերթական գագաթնաժողովի ընթացքում կքննարկվի նաև Թուրքիայի ագրեսիվ պահվածքը։ Ավելի վաղ Եվրամիության 27 երկրներն արդեն որոշում են ընդունել, որ եթե Թուրքիան չփոխի վարկագիծը, ապա նրա նկատմամբ միջոցներ կձեռնարկվեն ընդհուպ մինչև պատժամիջոցներ, այդ տարբերակներն արդեն սեղանին են, ասել է Լդրյանը։ Նոյեմբերի 10-ին թուրքական կողմի նախաձեռնությամբ կայացել է Վլադիմիր Պուտինի և Ռեջեփ Թայիպ Էրդողանի հեռախոսազրույցը։ Կրեմլի մամուլի ծառայությունը հաղորդագրություն է տարածել, որում ասված է. Վլադիմիր Պուտինը իր թուրք գործընկերոջը տեղեկացրել է Ադրբեջանի նախագահի և Հայաստանի վարչապետի ձեռքբերված համաձայնությունների մասին, որոնք ամրագրված են 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության մեջ։ Ռեջեփ Թայիպ Էրդողանը բարձր է գնահատել Ռուսաստանի միջնորդական ջանքերը, որոնք լավ հիմք են ստեղծում հակամարտության երկարաժամկետ և համապարփակ կարգավորման համար։ Հատկապես նշվել է ամբողջական հրադադարի մասին համաձայնության ձեռքբերման կարևորությունը, որը հնարավորություն է տալիս դադարեցնել արյունահեղությունը։ Ձեռք է բերվել պայմանավորվածություն հետագա սերտ փոխգործակցության մասին հայտարարությամբ նախատեսված համալիր միջոցառումների իրականացման համատեքստում։ Միացյալ Նահանգների սենատի անդամ Էդուարդ Մարքին հայտարարել է, որ Միացյալ Նահանգների իշխող վարչակարգի համար սև բիծ է, որը թույլ է տվել նախագահ Թրամփի ընկեր Էրդողանին տարածքային զավթումներ կատարել Հարավային Կովկասում և ծաղրել ԵԱՀԿ Մինսկի խմբին։ Սենատորը հայտարարել է, սա հայտարարություն է Միացյալ Նահանգները Թրամփ Պոմպեո կառավարման ներքո արտաքին քաղաքական եւս մեկ կարևոր խնդիր զիջեց Ռուսաստանին, այս անգամ ի վնաս մեր հայ բարեկամների, որոնք թիրախավորվեցին և հարձակման ենթարկվեցին Թուրքիայի և Ադրբեջանի կողմից։ Մտքերս այս ժողովրդի հետ են, որը հարձակումներ կրեց Թուրքիայի և Ադրբեջանի կողմից ներառյալ Սիրիայից բերված վարձկանները։ Ես ասել եմ նախկինում էլ, որ Միացյալ Նահանգները հստակ պետք է դատապարտի Ադրբեջանի և Թուրքիայի ապօրինի ռազմական հարձակումը և դադարեցնի ռազմական օգտությունը այդ երկու երկրներին։ Ձերբակալվել են ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի վրա հարձակված անզինք, այս մասին հաղորդում է ազգային անվտանգության ծառայությունը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմի ու դրանով պայմանավորված նույն օրը Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում հայտարարված ռազմական դրության պայմաններում 2020 թվականի նոյեմբերի 10-ին պատերազմը դադարեցնելու մասին Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև ձեռքբերված համաձայնության վերաբերյալ հայտարարությունը զանգվածային լրատվության միջոցներում հրապարակվելուց հետո Հայաստանի Հանրապետության տարբեր տարածք հատկապես մայրաքաղաք Երևանում գտնվող Հայաստանի Հանրապետության կառավարության ազգային ժողովի շենքերում եւ պետական նշանակության այլ օբյեկտներում ու հասարակական վայրերում կազմակերպվել եւ իրականացվել են բռնություն գործադրելով, ջարդ իրականացնելով, գույք ոչնչացնելով, վնասելով կամ իշխանության ներկայացուցչին զինված դիմադրելով արտահայտված զանգվածային անկարգություններ։ Այդ ընթացքում մասնակիցների կողմից հնչել են ինչպես իշխանության ներկայացուցիչների օրինական պահանջներին ակտիվորեն չենթարկվելու կամ անձանց նկատմամբ բռնություն կիրառելու կոչեր, այնպես էլ իշխանությունը զավթելուն, սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղղված հրապարակային կոչեր, ինչի հետևանքով վտանգվել է հասարակական անվտանգությունը, պետական և տեղական ինքնակառավարման մարմինների բնականոն գործունեությունը։ Բացի այդ, նույն օրը զանգվածային անկարգությունների մասնակիցները վերանշված համաձայնագրի կետերը չկատարելուն պարտադրելու նպատակով Երևան քաղաքում բռնություն են գործադրել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի նկատմամբ, ինչպես նաև նույն նպատակով բռնություն գործադրելու սպառնալիքներ են հնչեցրել Հայաստանի Հանրապետության կառավարության անդամների և վարչապետի նկատմամբ։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում 2020 թվականի նոյեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 225-րդ հոդվածի առաջին, երկրորդ և չորրորդ մասերով, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 301 հոդվածով և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 301.1 հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործությունների հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։
Քրեական գործի նախաքննությամբ ձեռնարկված մեծաթիվ և արդյունավետ քնչական ու այլ դատավարական գործողությունների և օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հանցանք կատարելու մեջ անմիջականորեն ծագած կասկածանքի հիման վրա հայտնաբերվել և ձերբակալվել են ընդհանուր թվով շուրջ 20 անձինք։ Ընդ որում, հանրության իրենց անկարգություններով արդեն իսկ հայտնի հիշյալ անձանց մեծամասնությունը զղջացել է կատարվածի համար։ Դատավարական հարկադրանք կիրառելուց անմիջապես հետո դրամագծորեն փոխել վարքագիծը և դրսևորել իրավահպատակ, օրինապաշտ քաղաքացում բնորոշ վարքագիծ։ Հավելենք, որ ձեռնարկվում են օպերատիվ հետախուզական միջոցառումներ, կատարվել են դեպքի վայրերի զննություններ, անհետաձգելի քնչական և դատավարական գործողություններ, նշանակվել են դատաբժշկական, դատաապրանքագիտական և դատահետքաբանական համալիր փորձաքննություններ, հարցաքնվել են բազմաթիվ վկաներ, հայտնաբերվել և վերցվել են կառավարական առանձնատնից հափշտակված իդերը, արգրավել են դեպքի վայր հանդիսացող տարածքների տեսախցիկների տեսագրությունները, նույնացվել դրանցում առկա անձինք, իրականացվել են այլ տեսակի քնչական ու դատավարական գործողություններ, Հանգվածային անկարգությունների բոլոր մասնակիցների, այդ թվում նաև կազմակերպիչների ինքնությունը պարզելու և նրանց օրենքի առջև պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հետևողական պայքար է տանում հասարակական անվտանգության, սահմանադրական կարգի հիմունքների և պետության անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների կանխման, խափանման և բացահայտման ուղղությամբ։ Միաժամանակ ակնկալվում է նաև այդ գործընթացում հասարակության լայն շերտերի ներգրավվածությունը, իշխանության մարմիններին հայտնելու վերահիշատակված դեպքերի, սոցիալական ցանցերում հրապարակված տեսանյութերում երևացող անձանց ինքնությունների վերաբերյալ իրենց հայտնի դարձած տեղեկությունները։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը կոչ է անում պահպանել ռազմական դրության իրավական ռեժիմի պահանջները, ցուցաբերել քաղաքացիական բարձր պատասխանատվություն, չտրվել սադրանքների, զերծ մնալ նեղ անձնական կամ կուսակցական շահերը հանրային շահին ստորադասելու, հայրենասիրության քողիտակ հանրությանը մոլորության մեջ գցելու, այս պահին դեռևս մարտական դիրքերում գտնվող զինվորների կյանքն ու առողջությունը վտանգի տակ դնելու անթույլատրելի գործելավոչից և զգուշացնում է, որ պետությունն իր ողջ գործիքակազմի կիրառմամբ իրականացնելու է իրավիճակը Ճակից բխող համարժեք գործողություններ։ Երեկվա ընթացքում իրականացվել է կորոնավիրուսային հիվանդության ախտորոշման 4226 թեստավորում, հաստատվել է 1861 նոր դեպք, ընդհանուր դեպքերի թիվը հասել է 110548-ի, այս պահին փաստացի բուժում է ստանում 40157 պացիենտ։ Երեկվա ընթացքում 34 մահվան դեպք արձանագրվել 7-ը այլ պատճառով, մահվան դեպքերի ընդհանուր թիվը հասել է 2055-ի, որից 419 դեպքում պացիենտներ ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այս պահին դարձյալ կա փաստատենք Ազատության հրապարակ, իմ գործընկեր Տիգրան Հովակիմյանը։ Տիգրան, այս թողարկման սկզբում ասացիր, որ Ազատության հրապարակից ոստիկանությունը քաղաքացիների է բերման ենթարկել, ինչ է այս պահին կատարվում Ազատության հրապարակում։ Վաղագն որոշակի դադարից հետո րոպեներ առաջ մարդաշատ այս հրապարակում դարձյալ շարունակվեցին անկանոն հավաքները, ոստիկանները հավաքում են և բերման ենթարկում տարբեր քաղաքացիների։ Մեր նախորդ ուղիղ կապի ավարտին այս հրապարակ եկան հայ հեղափոխական դաշնակցության աջակից ցուցարարները և հրապարակն ավելի մարդաշատ դարձավ։ Որոշակի ժամանակ նրանք կարողացան ինչ-որ միտինգից ուղերձներ հղել, խոսել և այնուհետև այդ ամենին հաջորդեց ոստիկանության բերման ենթարկման գործընթացը։ Տեղում աշխատում են տարբեր լրատվամիջոցներ, այդ թվում արտերկրից ժամանած լրագրողներ և շատ են նաև ոստիկանները։ Վաղագն կշարունակենք հետևել իրադարձություններին և կապեր ունենալ։ Շնորհակալություն, Տիգրան։ Այժմ այսքանը, մեր հաջորդ թողարկումը ժամը 15-ին առայժմ։